Մահը դա կյանքի մի մասն է, կտրուկ բնավորությունը սկսում է փոխվել, ուրեմն մահը մոտենում է։ Սենց դանդաղ է իջնում, սենց մնում է մի քիչ, ուրեմն մահը մոտենում է։ Խամրած են աչքերը, այդտեղ մահը մոտիկ է, խամրում է, էդ էլ է խամրում։ Այս երկրի վրա ինչքան տեսակի վախ կա, էդի մահվան վախից է։ Երջանկությունը կորցնում ենք, դրա համար ենք մահանում։ Մենք ապրում ենք հենց այդ արարման համար, որ կարողանանք արարվենք, որ երջանիկ լինենք։ Մենք մենակ մարմին չենք, մենք հոգի ենք, էլի։ Մեր երկիրը ամենամեծ դիահերձող երկիրն է, առաջի տեղն է գրավում։ Մեր պապերն ասում էին, ամեն մարդու ճակատին իր ճակատագիրը գրված է, մոտավորապես դա շնչառության քանակով։ Պետք է ամեն վայրկյան մենք պատրաստ լինենք գտնենք, որովհետև դե դա չգիտենք երբ է գալու, էլի։ Եթե ասենք ոչ մեկ չգիտի իր մահը երբ է գալու։ Մեզ տոմս են տվել, այսքան ժամկետով այս երկրի վրա վերջանում է մեր ժամկետը։ Տենց է արարչական սկզբունքը, մենք այդ սկզբունքին չենք կարա դեմ գնանք։ Դրանից հետո տեսնում ենք թունել, որտեղ վերջում լույս է վառվում։